համոսայան, թող ոչ ոքի չկանչեն։ Ինձ խապեցին ամենուր, խապեությամբ խաչեցին, ձեռքիս խաչաբուրն առան ու վրաս խաչ քաշեցին, քանն է աշխարհն ասացին, տանս քարերը տարան, տուն ունեցար տանդ մեջ բույն կդնի սատանան, կապանքները լավելոր տանգերան ու պատիճար, ճանկդ պիտի ծվարի հրես շտակի թևի տակ, եթե մերն ես ու մեզ հետ, անմեղներից անմեղ ես, կրիվ եղավ կգնաս մեր փոխարեն կմեռնես, անմազին որ կդառնաս երկնքի կերհանքի տակ, մենք ծաղիկներ կբերենք, կփորենք քո ոտքի տակ, մենք կապրենք քո փոխարեն, առավոտնից մինչև մութ, ճառ ու կոչով կսիրենք հայրենիք դու ժողովուրդ, ինչ է ծառը քո բակի, ծառն ինչիդ է հարկավոր, երբ կամեցար կնստես անտառների թակավոր, քոնն է ծովերը բոլոր, օվկիանոսները անգամ, ինչ է աղոտքն աղբյուրիդ, որ խանարվում ես այդքան, առան աղբյուրներ մի օր, մոտիկ քաղաքը դարան, որ երեսը չթրչի, երես չառնի սատանան, քո ձեռքերով կցանես, շունչ կքաշես մեր կանչով, մեր աչքերով կտեսնես, կլսես մեր ականջով, մեր ուղեղով կդատես ու կխոսես մեր լեզվով, և կզգաս, որ մշտապես պինդ ու ուժեղ ես մեզնով, հոգուս վրա նախ քիչ-քիչ սունկ մամուր աճեցին, հետո եկան ու ցամաք գաղապարներ դաճեցին, և մտքերիս մեջ հանկարծ կասկածներ ծլեցին, գլխի ընկավ, որ արդեն ինձ էր ինձնից խլեցին, չիմացա թե ով եմ ես և որտեղից եմ գալիս, ում կանքով եմ ծիծաղում և ում վրա եմ լալիս, անցած հազար անկումից հազար սավի դիմացած, հեռանում եմ աշխարից, աշխարից բան չիմացած, թող ոչ ոքի չկանչեն ճանապարհներին իմ անցած։